Մենք դեմ ենք նոր պատերազմին։ Ջախջախված բանակով, մսխված սպառազինությամբ, քայքայված պետական ինստիտուտներով ի՞նչ պատերազմ։ Պարզմարդկային լեզվով դա նշանակում է, որ Հայաստանը ոչ բանակ ունի, ոչ զենք, ոչ էլ պետություն է։ Խաղաղությունն էլ այդ պատճառով է ուզում։ Ո՞չ, դա Ալիևը ի՞նչ ասել։ Այլ մարդով 10 տարի յեղել է Հայաստանի Հանրապետության նախագահ։ Իսկ թե իր իշխանության ժամանակ ինքն ու իր ընտանիքը շրջապատը ինչպես են 탈անել այդ բանակը, պետությունը սպարազինության փոխարեն մետաղի ջարթոն կնել ի՞նչ է թե ածկատը շատ լինի ոչ մի խոսք մեղքի ոչ մի զգացում փոխարենը ոպուլիստական փոքր երեխաներին 100% կոտությամբ իբր Ալիևը իր ներկայությամբ եղել է հլու հնազանդ դա չենք տեսել բայց տեսել ենք թե ինչպես ամբողջ աշխարհի աչքի առաջ իրեն ստորացրեց նազարբայևը Երբ ինքը ականջները կախ սուս մնաց, խոսում է ցանկացած զողողության պատրաստ լինելուն։ Երբեք չենք մոռացել, թե ինչպես Սամվել Բաբայանը борշը լծրեց իր գլխին եւ ինքը patriotism-ի ամենաեեռուն դժվար պահին Արցախից փախավ։ Հպարտանում է, որ ՀՀԿ-ն կարողացավ պահպանել դիրքերը եւ անցնել ԱԺ՝ մռանալով, որ ՀՀԿ-ն անձնանշեմը չկարողացավ հաղթահարել եւ ԱԺ-յում հայտնվեց միայն օրենքի ուժով, հավաքելով ընդամենը 66006 150 կվ։ Իսկ եթե դա էլ բաժանենք 2-ի հայրենիք գուսակցության հետեւին, կստացվի 33325, որը քիչ է ԲՀԿ-ի եւ հանրապետություն գուսակցության տրված ծայներից։ Նաեւ անամոթաբար ստում է, թե 2018 թվականի հեղափոխությունը իր ձերքերով իշխանափոխությունը տեղի է ունեցել դրսի ուժերի մեծ օժանդակությամբ։ Նաեւ անարդար է համարում, որ Նիկոլը իր խոսքերով կապիտուլյանտը ոչ իմա չի արժանացել ժողովրդի անձքին չնայած բոլորից լավ գիտի թե ովքեր են արդարացի օրեն արժանացել ժողովրդի անձքին ու հայ հոյյանքին ցասմանը երիտիցս մերժելով հայ ազգի կողմից եւ այս քանից հետո էլ հոխորտում է թե պատե պատե պատրաստ են պայքարը շարունակել նաեւ խորհրդարանից դուրս այստեղ ի՞նչ գիտես լավ թե խնդաս ախոր այ մերժվածներ 7 ուտ ամիս 17 պլյուս մինուսներով ի՞նչ կարողացակ անել որ հիմա անեք Ախր Ձեր հանրահավակներին ավելի քիչ մարդ կլինի քան Լուսաբանողներն ու նրանց ուղեկցող պիցցայի ու կիաբաբի հոտ առած թափարական շները։ Դուխ տվեք ձեզ, փչեք, քանի հնարավորություն ունեք, վաղը միուս օրը կարող է ուշ լինել։ Սերս Սարգսյանի այս իրար հակասող անկապելիույթը անսպասելի չէ։ Չնայած սպասում էինք, որ դա ուրիշ ֆորմատով կլիներ՝ հարցազրույցի կամ տեսաուղերցի ձևով, բայց դե հարմար պահը չկորցրեց։ Սպասելի էր, որ զինված ուժերի բարձրաստիճան սպաների ձերբակալություն կանանավորումներից հետո նախկինները վայնասուն կբարձրացնեն։ Իշխանության իրավապահ մարմինների վրա ճնշում գործադրելու, հերոուն չգնալու, горը փակելու համար առաջինը չդիմացավ Սերժ Սարկսյանի ներվերը դա էլ է հասկանալի հանցագործությունը սկսվել է իր իշխանության տարիներին եւ քննիչների լավ աշխատելու դեպքում թելերը կձգվեն դեպի վեր ու վար գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Մայիս Սաֆարյանը CVKM-ը գրում է. ԵԽԽՎ-ում ադրբեջանական կողմը ինքնախոստովանեց, որ նախաձեռնելով ագրեսիվ opatերազմ կատարել է միջազգային հանցագործություն։ Վլադիմիր Վարդանյան։ Օրերս ԵԽԽՎ-ն ընդունեց Լեռնային Ղարաբաղի հակամարտության հումանիտար հետևանքների վերաբերյալ ԵԽԽՎ-ի բանաձևը։ ԱԺ փոխխոստնակ ԵԽԽՎ-յում հայկական պատվիրակության ղեկավար Ռուբեն Վարդանյանը Facebook-ի իր էջում գրառել էր բանաձևում տեղ գտած հայկական կողմի համար կարևոր դրույթները հայկական ապատվիրակությունը վերադարձել է Ստրասբուրգից CVICEM-ը զրուցել է ԱԺ քաղաքացիական պայմանագրի կուսակցության ԱԺ պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ ԵԽԽՎ հայկական ապատվիրակության անդամ Վլադիմիր Վարդանյանի հետ։ Հարց։ Պարոն Վարդանյան, ԵԽԽՎ-ում ինչպիսիներ ադրբեջանցիների ու թուրքերի տրամադրվածությունը հայ ռազմագերիների ու Արցախին վերաբերող հարցերի քննարկումների ելույթների ժամանակ պատասխան նախ պետք է ասել որ ԵԽԽՎ քարտուղարության եւ նախագահության ջանքերով պարիտետ էր պահպանվում հայկական եւ ադրբեջանական կողմերի ելույթների միջև որเปզի բոլորը ունենան հավասար ժամանակաչափ եւ հավասար ելույթների հնարավորություն քանի որ արցախյան հակամարտության հումանիտար հարցերի վերաբերյալ բանաձևը հետաձգում էր ոչ միայն հայկական ու ադրբեջանական պատվիրակությունը ընդհանրապես բավականին աշխուժ դիսկուրս էր առաջացրել ելույթների Տիվը սահմանափակ էր եւ հայկական Պատվիրակության կողմից խոսեց Հուբեր Ռուբեր Ռուբինյանը որպես պատվիրակության ղեկավար, իսկ ադրբեջանական կողմից պատվիրակության ղեկավար Սեիդովը մնացածներին հնարավորություն չնձեռնվեց ելույթ ունենալ այդ հարցի վերաբերյալ։ Ադրբեջանի դիրքորոշումը ոչ կառուցողական հռետորաբանությունը մշտապես արկայ է եղել։ Հիմա էլ ձեռք է բերել պրոթեստային մտեցում, որով հետեւ նրանք փորձում են հիմնավորել աբսուրդային եղանակով, որ պատ դաշմա հետևանկեր հայկական պրովոկացիայի եւ այդ հայկական պրովոկացիայի արդյունքում նրանք դիմել են ագրեսիվ ռեժիմի դրանով ինքնա խոստովանում են որ իրենք իսկ նախաձեռնելով ագրեսիվ ռեժիմ կատարել են միջազգային հանցագործություն իրենք մեկնաբանում են որ ագրեսիան դա այն է երբ ճանաչված պետության վրա է հարցակվում նշելով որ տվյալ պարանգայում դա ագրեսիա չէ միաժամանակ հստակ ընդունելով որ իրենք կատարում են ուժի ոչ իրավաչապ օկտագործում դա հակասում է միջազգային իրավunքով ամրագրված համապատասխան դրույթներին հայկական կողմի նախաձեռնությունները մեծ աջակցություն ստացան եւ զեկուցողները եւ վեհայ ժողովի անդամների մեծամասնությունը սատարեցին հայկական կողմից ներկայացված փոփոխությունների ու լրացումների մեծ մասին հարց Եղե գու վ ընդունած բանաձևը ողոշմի ժազգային իրավունքի փորձագետներ դիտարկում են ոչ բարիտետային եւ նշում են որ այն ավելի շատ հայկական կողմին էր միտված Դուք կիսում եք այդ քարտիկը պատասխան։ Բանաձևը կարող էր լինել ավելի լավը, ավելիoverlineնը ճիշտ, բայց այն ինչ արվեց այս լիագումարի ընթացքում, աննախադեպ էր, որովհետև մենք կարողացանք ասնել նրան, որ ԵԽԽՎ-ում ներկայացված եւ քաղաքական խմբերի եւ զեկուցողի եւ ընդհանրապես պատվիրակությունների մեծ մասի մոտ ձևավորվեց այն ընկալումը, որ հայկական նախաձեռնությունները, հայկական գաղափարները, հայկական փոփոխությունները պետք է անպայմանորեն արտածոլվեն բանաձևի մեջ, բայց միաժամանակ պետք է նշեմ, որ ճնշումը թուրք Ադրբեջանական տանդեմի կողմից պատվիրակությունների եւ քարտուղարության ձգուցողի վրա բավականին ուժեր եւ այդ ճնշումը իհարկե չէր կարող չհանգեցնել ադրբեջանական որոշ տեխնիկական փոփոխությունների եւ լրացումների ընթնումանը։ Հարց. Դուք մեծ հետ զրույցներում նշել եք, որ ԵԽԽՎ-ի կամ ինքնուրապես միջազգային ատյանների կողմից ընթոնված բանաձևերը կաթիլ առ կաթիլ հավակվում են եւ ադրբեջանի նկատմամբ ճնշում են դառնում։ Երբ է գալու այն պահը, որ դրանք իրոք ճնշում դառնան եւ Ադրբեջանը պարտավորված լինի ցորցել միջազգային իրավունքի սահմաններում պատասխան։ Այո, դրանք կաթիլ առ կաթիլ են գործելու որպես ճնշման գործիք։ Մոտավորապես կարող ես գրահել, թե այդ պահը երբ կարող է լինել, բայց այդ պահը կարող է շատ ավելի վաղ ի հայտ գալ կամ ավելի ուշ։ Ամեն դեպքում բանաձևը ֆիքսել է, որ Ադրբեջանը սանզազերծած պատերազմով խախտել է Եվրոպայի խորհրդի արժեվstandնած իր պարտավորությունները, ֆիքսել է, որ առանց որևից է նախապայմանի մեր բոլոր ռազմագերիները պետք է վերադարձվեն։ Ֆիքսել է, որ պատերազմի ժամանակ Ադրբեջանը ջանն օգտագործել է ֆոսֆորային ցինկ եւ այլ զինաթեսակներ, որոնք արկելված են միջազգային իրավunքով։ Ֆիքսել է պարտականությունը պարտությունների համաձայնեցելու մարդու իրավունքի եվրոպական դատարանի հետ, ֆիքսել է, որ այն մշակութային կողթողները, որոնք մնացել են Ադրբեջանի վերահսկողության ներքո այդնված Արցախի հանրապետության հատվածներում, հատուկ ուշադրության կարիք ունեն fixele naev vor mijazgayin hanrutsuna petkke karogana anmichakanoren usumnasirel iravichak artsakhi hanrapetutyan nersum bayts ais banadzevi amenamets khntirnerits meknayner vor ayto hander zekutsoga hanaravorutyun cher unetsel hents artsakhi nersum tsanuthanalu ayn khntirnerin voronts massin na zekutser kazmum